Այսօր այստեղ հավաքվածները Քոչարյանի թիմակիցները եկել են միմիայն արդարությունը վերականգնելու համար, որովհետև այս ձևով շարունակել, այս տրամաբանությամբ երկիրը տանել, չեմ կարծում, որ կհասնենք ինչ-որ հաջողության, հաշվի առնելով այս վերջի իրադարձությունների հետ մեկտեղ։ Я требую справедливости, требую прекратить политическое преследование по сфабрикованному делу. Роберт Сидракович просто обязан быть на свободе. Я против политического преследования, которое слишком явно. Слишком явно то, что самого сильного, неподкупного политического деятеля пытаются нейтрализовать и убрать из политического поля. Պայքարելու ենք մինչև վերջ։ Մենք գտնում ենք, որ սա անարդար մոտեցում է Ռոբերտ Քոչարյանի հանդեպ։ Այսօր երբ որ անարդար ու քաղաքական հետապնդում է իրականացվում Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ, ես չեմ կարող անմասն մնալ ու իմ ներկայությամբ իմ աջակցությունն եմ հայտնում, նաև դատավորին, որպեսզի կարողանա քաղաքական ճնշումների ձեռք մնալով անաչար որոշում կայացնել։ Այս ամեն ինչ, ինչ որ կատարվում է այսօր, դա ուղղակի եթե 2008 թվականին ժողովրդին հրահրեցին բախել պետության հետ, ես ընդհանուր ձևակերպում տամ, այս անգամ փորձ է արվում ժողովրդին հրահրել ժողովրդի հետ։ Այս կողմում ովքեր աջակցում են, բնական է ինչ որ մեկի ազատությունը պահանջելը կամ անաչար դատավարություն պահանջելը, դա նորմալ մարդկային երևույթ է, բայց երբ որ հավաքվում են անհասկանալի ծագմամբ մարդիկ, ում կարող ենք քաղաքի փողոցներում տեսնել մեկին ցոգոլ վաճառելիս, մեկին փուչիկ վաճառելիս, մեկին մեքենա լվալիս, ու նրանք այսօր խոսում են քաղաքական պահանջները ներկայացնում ու իրանց տեսնելով Երևանի փողոցներում ինչով են զբաղված, բնական է դառնում, որ այդ մարդիկ ինքնաբուխ չեն հավաքվել, նրանց պահանջը իրենց անձնական պահանջը չի, նրանք ուղղորդված բուլկիների համար, չգիտեմ, սառը ջուր խմելու համար կամ օրեկան 2000-3000 դրամ ստանալու համար հավաքվում են, թերևս իրենց աշխատանք են գտել ու մեր այսօրվա իշխանությունները փոխանակ այս մարդկանց համար նորմալ աշխատատեղեր ստեղծեն, տարբեր դատարանների դիմաց ակցիաներ իրականացնելը որպես աշխատատեղերի ստեղծում են ներկայացնում, այս մարդկանց ներգրավում են, որ վճարեն կարողանան ապրել։ Ես կոչ եմ անում համայն հայությանը ոտքի կանգնել և վերջ դնել այս անօրինականությանը, այս հակահայկականությանը, այս այլասերվացությանը և ամեն ինչին։ Այսօրվա իշխանությունները երկար կյանք իհարկե չեն ունենալու, բայց ինչքան շուտ ազատվենք նրանցից, այնքան լավ հայ ժողովրդի, հայ ազգի և մեր հայրենիքի համար։